kim hayreni kişure. Hayreni hoğ, hayreni cür, hayreni orran. Bazmadaryan jogovurt, որ արդեն երկար տարիներ բնակվում է ջավախ կաշկարի այս չքնաղ անկյունում, ու այսօր մեծ շուքով նշում իր քաղաքի 958-ամյակը։ Այսօր մեծ օր է, շատ ուրախ ենք, որ մենք ունենք լիարժեք տրամադրություն այսօրվա մեր հետաքրքիր ախալքալակի 958-ամյակը մեզ տրամադրությամբ նշելու և առիթից օգտվելով ուզում եմ անձինս բոլորին շնորհավորել այս մեր հիասքանչ օրվա կապակցությամբ, ցանկանալով բոլորին սեր, միաբանություն, երջանկություն, խաղաղություն, թող մեր սիրելի քաղաքը տարես տարի աճի, բարգավաճի եւ ունենա նորանոր ձեռքբերումներ, ինչպես մշակույթային, սպորտային եւ նույն հերթին կրթության ոլորտում։ Դա կլինի մեր ամենամեծ ձեռքբերումը։ Եվ թող այս տարին դառնա ավանդույթ եւ ամեն ախորքյալացի, ամեն մեր սիրելի քաղաքի բնակիչ իմանար, մենք այսօրը պետք է դիմավորենք եւ տոնենք մեծ սերտով եւ մեծ լիարժեք ուրախությամբ։ Ու շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր իրանց լուման են դրել այսօրվա օրը տոնական դարձնելու համար, եւ Փառք Աստծո, շատ ուրախ ենք եւ հետաքրքիր օր է սպասվում, բոլորին ցանկանում եմ լավ օր անցկացնել եւ ուրախանալ լիարժեք։ Սամսխե Ջավախեթի ախալքալակ քաղաքում մեծ տոնախմբություն էր սեպտեմբերի 3-ին։ Կենտրոնական այգին բազմամարդ էր։ Տարածաշրջանում հայտնի ուտող, խմող, հյուրասեր, թասիբով աշխատասեր ու տաղանդավոր ախալքալակցին իր հարկի տակ էր հյուր ընկալել բազմաթիվ հյուրերի, երգիչ երգչուհիների, պարարվեստի ու այլ ոլորտի անձանց տարբեր վայրերից։ Տոնական միջոցառմանը ներկա էին քաղաքի վերադասը, պաշտոնատար անձի հարևան շրջաններից ու մայրաքաղաքից։ Հոց բազմությունը ալիքվում էր երաժշտության ելևէջների ներքո, ամենուր ծափեր էին ու խնդություն։ Ի շնորհավորական խոսքով հանդես եկավ Սամսխե Ջավախեթի նահանգապետարանի ներկայացուցիչը։ Oh,
მინდა მიულოცო ახალქალაქს და ახალქალაქის მაცხოვრებლებს დღევანდელი სახალხო დღესასწაული. ძალიან მნიშვნელოვანია, როდესაც Շնորհավորում եմ ախալքալակին եւ ախալքալակցիներին իրենց տոնի կապակցությամբ։ Շատ հաճելի է, որ քաղաքներում, տարածաշրջաններում, մունիցիպալիտետներում անցկացվում են նման միջոցառումներ։ Ախալքալակը ամեն տարի նշում է այս տոնը։ Համաճարակի ժամանակ այն ընդհատվել էր, սակայն այսուհետ ավանդաբար նշվելու է գեղեցիկ կազմակերպված միջոցառումներ։ Մեկ անգամ եւս շնորհավորում եմ իրենց տոնի կապակցությամբ։ Համաձայնեցա, ռացա բևրի საინტერესო პროექტები ხორცელდება და ვიმედოვნებ, ესეც გაგრძელდება და კიდევ ერთხელ მიულოცავ ახალქალაქელებს მათი ქალაქის დღესასწაულს. Հայկական ցերեկույթին իրենց ելույթներով հանդես եկան Հայաստանի Հանրապետությունի ժամանած ժողովրդական երգիչներ Մասի Սունանյանը, Մավր Մկրչյանը և Մոնիկա Նազարյանը։ Հավոր տոնը ախալքալակ, սակո կյանքի 950-րդ պայծառ տոներից վերջինը չի լինելու։ Դու քո հպարտությամբ ու փառքով պիտի թերթես բազում այսպիսի տարիներ։